մտածում, երբ լինի պատվաստանի ուտը, դուք կպատվաստվեք? Չեմ կարող պատասխանել։ Ու չեմ հավատում։ Պատվաստումը։ Պատվաստումների մասին ինչ եք մտածում։ Զրո։ Կորոնավիրուսի հետ կապված, երբ արդեն լինի։ Չեք պատվաստվի։ Աբսոլյուտնա։ I can talk about friends. We don't know if it will be efficient, so I don't know what to think about that. Ես այդքան էլ չեմ վստահում, եթե Ռուսաստանի վակցինան, չեմ վստահում, Եվրոպային էլ պիտի մտածեմ, իսկ Ամերիկայի վակցինան, ինչ-որ չապով կարող եմ հույս տալ, որ էտի շատ նադյոժնի է, բայց Ռուսաստանի, ես ապրում եմ Ռուսաստանում, երբեք չեմ վստահում, երբեք, չեմ էլ խորհուրդ տա, այսքանը։ Եթե պարտադիր լինի ճամփորդելու նպատակով, ապա անպայման, իսկ եթե հայեցողությամբ, երևի թե չէ։ Կարելի՞ է COVID-19-ի հիվանդացել եք։ Այո։ Ստուգել եք, ունեք հակամարմունք։ Չէ, հենց այս շաբաթ մտածում եմ միաց ստուգեմ։ Իսկ ձեզ համար նշանակություն ունի ինչ պատվաստանյութ է, հետաքրքրվելու եք ինչ-որ տեսնեք, որն է, ինչ է, թե եթե պետական ծրագրով լինի, դուք պատվաստվեք։ Չէ, ինչ խոսքը հետաքրքրվեմ, տարբեր կարծիքներ կան պատվաստանյութերի որակների վերաբերյալ, թե արդյոք ռուսականն է նախընտրելի, թե եվրոպական կամ ամերիկյանը։ Չգիտեմ, արդյոք կոմերցիոն հիմունքներով կունենանք պետության կողմից պարտադրված մեկը կամ ու կողքից կոմերցիոն հիմունքներով ուրիշը, օրինակ երեխաներից պատվաստելու պարագայում ու կա անվճար պետական եւ կան վճարովի համարվող ավելի լավը, չգիտեմ այս բառը։ Մենք որպես կանոն վճարովի հիմունքներով ուրիշ միուսն ենք ընտրում, չգիտեմ COVID-ի համար ոնց կլինի, տեսնենք։ Կոմիս ես արդեն տարել եմ COVID-ը։ COVID-ը տարել եք, բայց կպատվաստվեք միևնույնն է։ Դե մի, ինչպես ասում են, մի 7-8 ամիս հետո ռեկոմենդացիան անում են։ Նորմալ տարակ, թե ոնց տարակ։ Ոչինչ։ Իսկ դուք կպատվաստվեք։ Նախ պետք է տեսեմ ինչ պատվաստանյութ է, որովհետև ասում են, որ տարբեր կան պատվաստանյութեր, եւ դրա համար մենք կտեսնենք դեռ ինչ պատվաստանյութ կբերեն։ Բայց դրա կորոշ։ Ինչ պետք է բերեն, որ դուք ոնց որ ասում են, ռուսականը ավելի լավ, ավելի արդյունավետ, հա։ Պատվաստվեք։ Չէ, չեք ուզում։ Իսկ դուք։ Ես էլ չէ։ Ինչու՞։ Չեմ ուզում։ Ապահովության համար։ Չի ապահովագրում, դրա համար չենք ուզում։ Բայց գիտեք, որ կարող է շրջագայելու համար դա պարտադիր դառնա։ Պարտադիր լինի։ Հա, չենք շրջագայի։ Նույնիսկ։ Այո, իհարկե։ Պրինցիպալ դեմ ենք։ Բոլոր տեսակի պատվաստում, թե։ Բոլոր տեսակի պատվաստում ունեն։ Հա, ոքել։ Ոչ բոլոր, բայց գրիպի պատվաստումը իմ համար ինքը ոչ մի օգուտ չի տալի, որտեվ գրիպի вообще վիրուս է, ինքը մուտիրվեցիա շուշուտ անում, մեկը մեկին գտնեն, մյուսին չեն ասնի, ինքը կարող է մի օրգանիզմում մի ձև ռեակցիա տա, մյուսում ուրիշ ձև։ COVID-ն էլ այդ թվում է։ Իհարկե, իհարկե, հիմա ինքը արդեն ուրիշ տեսակի է, քան եղել է նախկինում։ Պատվաստանյութը նախ կախված է, թե որը կլինի, կոնկրետ ինչ վերաբերում է Սպուտնիկ V-ին, հա, հաստատ կպատրաստվեմ, որտեվ ռուսականը իմ համար ամենավստահելին է այս պայծրությամբ ու ինչ որ ձևով նաև մասնագիտականով, հա, մոտ լինելով այդ ամեն ինչին։ Ո՞վ եք մասնագիտությամբ։ Ես կենսաբան եմ մասնագիտությամբ ու շատ խորհուրդ եմ տալիս հենց ռուսական վակցինայով պատվաստվել, որովհետև հաստատ նախ ինքը 2 տարի միանշանակ ապահովում է այդ վիրուսից, հա, պաշտպանված լինելու համար, հետո ամարտիկ ասում են վախենում են ինչ որ պաբոչնե էֆեկտներից, բայց իրականում չեն հասկանում պաբոչնե էֆեկտը որն է, այսինքն Սպուտնիկը ես չեմ հանդիպել, որ պաբոչնե էֆեկտ թողի, իսկ որ ասում են տաքություն է բարձրանում եւ այլն եւ այլն, դա նորմալ երևույթ է, որովհետեւ հենց թույլատված վիրուսը ներարկվում է օրգանիզմ ու օրգանիզմը բնականաբար պայքարում, հա, կարող է տաքություն բարձրանալ, կարող է ինչ որ հազ մազ լինել, բայց դա այդ ընթացքում արդը ոչ վարակի չա, ոչ էլ իրա կյանքին վտանգ է սպառնում։ Նույնիսկ ռիսկի գրուպայում գտնվելով մարդը կարող է հանգիստ լինել, հա, որ իրան ոչ իման չի պատահի։ Նույն ես ինքս փարկաստ ռիսկի գրուպայում չեմ գտնվում, բայց նախընտրում եմ պատրաստվել, հա, լինել հանգիստ, որ չեմ ունենա ինչ-որ ասլաժնյանյաներ, որոնք առաջանում են կորոնայից, ու մոտակա 2 տարին համ հանգիստ կճամփորդեմ, համ էլ
հանգիստ կլեմ հարազատներիս համար, որ իրենց մի բան չի պատահի այդ վիրուսի պատճառով։ Կատեգորիկ ոչ։ Չեք պատվաստում երեխային։ Ոչ։ Իրասովորական պատվաստումները ստացել է, բայց գրիպի համար կանչել են, չենք տարել, չենք էլ պատրաստվում։ Պարզ է, իսկ COVID-19-ի դեպքում։ Ինչու՞։ Իսկ չեք մտածել, որ գուցե դա պաշտպանի ընդանուր։ Չէ, ես ավելի հակառակ էֆեկտն եմ մտածում։ Հա, կմնասի։ Լավ, շնորհակալ։ Չէ։ Պատվաստանյութը որ լինի, հա։ Իսկ որ երկրին է բանդա կարևոր է։ Հենց չեմ խորացել, հենց հետաքրքրվում, հենց ժամանակը գա, կհետաքրքրվեմ բանկանից։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։